بخم از گرتیک سلاحم دارک سان مکیهت هندیب من بارون اسادریان سیر زیر آمبوخ چیست که گرتا کان گرتا نیوتان میچ گرایوم یلوی هیمنا کان تغه دا بارون است که تو تون نرنن دا یرکر نن دا ایم آمنش نکن کم آمنشه این چه سیر است سیس سیر این چه سیر تاریکی که کن کوشوالوان سیروخ سرتره تو وریمانن سیروت سه زنوم بارین ولابه ات کاسم بور بذم پارزه ایره بی این چه سیره ویتارور یر کنگ گرواز ورون کارتن یر کفومن آشخاری بولور زایره رو مایو سیرو تیمان این چه تو کسه گراو مای دیر کری میچ کا یر کوری میچ چلینی سر چه یه تسر چلینی ولیم یر چلینی پوچین چلینی آران سیرو سر نا پرکی چه سر نا پرکوم آمن اینچ سر نا تاله آمن اینچ سر اوت نا سر آمن اینچ نا مارتو همار یرانی این مارتو نوور سیروما اوف سیرونی اوف سیروما یرپک پروبلم چی اوننم ایرانیت آمن اینچ یرانوما ای سیرو مارتا یه تسیروما نارتا ناپروما یرانی نران توفکر سیرومن اوفکر الچومن توید آسو سر تابیرانس گلخین آبرن آسو سیروف بر اس وارتو پارکیوات کن که یه جان کوچیم وانس نیم ارتو امر سیرو ماسین چیم کار شد خوشم باید زنبوش کن کس سیرار وات زم سیروم هم باید سر نبودیس کم پارون از اتران اونک شد گرچه که یرکر ورنگ نویر وات زن هایرنی کین آیا سر دپی ماسیس دپی آنی آوریک نیره دا ماسیز یرک نه سر نه من اینچه هایرنی که جور او تا من اینچه دا سر نه دا می بارا سر نه هوا تو میک آستون پونت هوا تو میک ات آستلو بانا آستو سیرو ماسی نم خوستم از کاره لیا در ماسی خوستل بور سر ارتن دا آستو سر نه آستو سر نه وروف سیروم کتر رو مان کامیز هوا گندیز میکیج وید چاره رامین که یرانو منی دانسکن کیز سوره دیرانو چون نخواهیدون یه سکانی بور آره تیمونه چیز آمنا آنو شامنا کاختر تیمایی شورش خوزالو ایت اینس این میسور و یرانو چون نخور انس تیماییم هندی بی بور انسامانا پاک کارم خوزم کارم بولوری ناسم وستا بور پس آرام بور پس آرازاد اس دیزدن وچین شکاش خارم ساشخاره بور که آمن اینچ سیرو میچه پارون ازادران یرکوم یک آلا پوگاچووای هست یوسف کابزونی هست یرکوم یک تاربیر آشخاری یرکر نروم ها یه یرکیلم یه شاد ایران طورا خاصیلم یه یرکمیم یه در گوزلی یرکم شاد شاد تغییرم یرکیل و همین تغییر میشد انکام یه تی یرکا باره نلچم هست کنم انکاس کاز گیتم وردا سیلو ماسینا درام مارن مارتی گورا خانم یه تی سر چه غا وچک پارن سیرو یه چیزا وش که جبتان و چه لورا خودشون کام. ծնվեց Սուրբ Սարգիս երգը Սուրբ Սարգիս երգը ամեն երգի հիշողությամբ է Սուրբ Սարգիս երգը երբ որ ծնվելա ես Միացյալ Նահանգներում էի եւ իմ հարազատներից զանգելով տեղեկացրեցի այդ երգի մասին եւ այդ երգը ծնվեց Աստված պարգևեց մեզ եւ այդ երգը դարձավ մեր ժողովրդինը تن صنعت دیر کیش پزیس، کیش پز دو، صنعت این که کان کاشکار دیر پل، میر آبراس تاری نری میچ، صنعت نوریس میره تابرما. یه هر که باید چه کارگانم دسل دیر کی ماسین، یه چهل سال آخر کی هنچون نره ها؟ یه در زاینا یه گیتن ور میره روستا تو میره سپاسومن. این انکه نری آشکاتان که لیوان ابراهیمیانی خاچیک سایکیانی برونگ این کان سیرون این زبا بوره برای سور شاد لاو یرکیری شارکوما دستون و
Զբաղվել եմ երանությունն ուրախ։ Որ երկերն եք սիրում ձեր ստեղծագործություններից ավելի հարազատ են երկերից մեկը առաջինը ես կարելի ասել որ անկախ Հայաստանն եմ սիրե քանի որ այդ երգը իմ կյանքում շատ մեծ տեղ ունի իմ կյանքում եւ իմ ժողովրդի համար քանի որ դա դարեր ի վեր եկած երազանքն է իրականացել դրա համար առաջի շարքում եմ համարում դարերով կանգուն մնաց անկախ Հայաստան իմ երկած անկախ Հայաստան երգը որ առաջին անգամ երբ որ երգեցի ձայնագրվել եմ ասպարես ստուդիայում թողական ջղանջի բոլոր ընկերներիս ասպարես ստուդիան որը այդ մեջ շնորհքը բարգեւեց կարողացանք ձայնագրվել այդ երգը եւ այդ երգի ծնված 92 թվին առաջին անգամ հայրենիքից դուրս Սփյուռքում ես ունեցա այդ երգի շնորհիվ 40,000-ից ավել հանդիսատես, որ մինչև այսօր դեռ այդպիսի դեպք չի եղել հայրենիքից դուրս, որ 40,000 հայ լինի մի տան նման։ Դա իմ ամենամեծ երջանկությունն էր, դա նորից կապված էր մեր անկախության հետ, մեր երազանքների։ Դա առաջի երգն է ինձ համար, իմ սիրած երգերից, որ ես վերջերս էլ մամուլի ասուլիս եղավ, եթե կարելի է հիշեմ, ասեմ, ոնա կուզեր քու երկերից հիմ լիներ, ասեմ, խիչ է, ուզի իհարկե կատակով էլ ասի, որ երկն է, ես չեմ հիշում, որ երկը կուզերներ, ասի անկախ Հայաստանը, ոմանք ծիծաղացին, ոմանք էլ ծաղրեցին, թե խի պետք ասի, բայց ես շատ հանգիստ պատասխանեցի, որ ինչ տարբերություն դա Պողոսի երկնա Պետրոսի, թե Արամի, թե որևիցե մի մարդու երկ դինի, չէ՞։ Նզոր վտանգ չէի տեսնում դրա մեջ, մարդիկ ինքս ծաղրեցին են, ես իհարկե ծաղրողների համար չվատացա, որովհետև իրանց համար էլ թե Աղոթեն Բարյանան սիրեն այդ երգը, եթե այսօր չէ, դարեր հետո կարող այդ երգը հիմնը լինի կամ թե կուզ մի փոքրիկ ընտանիքի մար։ Պարոն Ասատրյան, ինչն եք սիրում կյանքում, ինչ եք սիրում։ Ինչ որ կա կյանքում, սիրում եմ։ Ամենը։ Այո, իհարկե, ինչ որ տեսնում ենք, ինչ որ լսում ենք։ Իսկ ինչը չեք սիրում։ Չսիրելը չեմ սիրում։ Չեք սիրում չսիրելը։ Չէ։ Սիրահարված եք։ Բայ իհարկե։ Հիմա։ Իմ շուրթը հարված, հարված, ոշկյանքս ես սիրահարված։ Դից երկեր կան դեռ չեմ երկել, բայց նոր երկերից երկեմ շտով։ Մոտ 400-ից ավել երկ կան դեռ, որ պետք է հանձնեք։ Ես շատ ունեմ բավականի երկեր, որ արդեն 40-ից ավել 41-42 հատ ձայներիզներ ունեմ, դա կապված է 73 թվից ձայնագրություններ ունեմ, բայց ես կուզեմ ասեմ, եթե իմ երկերը սիրողներ կամ ինձ հետ կուզեն ծանոթանան, իմանան, որ ես 86-87 թվից եմ ճանաչվել, երբ որ Բաղախպյուր երգը երգեցի, միանգամից ամբողջ Հայաստանում սիրվեց այդ երգը, որը Բաղախպյուրի մոտ կանգնած մի աղջիկ կամ շողերով շաղերով, իմ սիրուն թռչուն դու վեր թռիր, հեռու երկնքում իմ յարին գտիր, այդ կորցրած սիրո մասին էր, մասի սիլանջին, այդ երկերը շատ սիրվեց, ես այդ ժամանակվանից ժողովրդը ճանաչեց, շատ շատերը, երբ որ ձայնագրությունը եղավ, մի երկու ամիս հետո արդեն շատ ջահերներ գալիս էին մեր փողոց, ասում էին Արամ ես տունը ստեյատենային, ծանոթանային, ես չգիտեի, ասենք այդ, որ եթե ժողովրդի մեջ սիրվում ես, ճանաչում ես, ռուսերեն բառը պոպուլյարնի է համարվում, գալիս էին, բայց ես չէի զգում, մինչև հիմա էլ չեմ զգում, որ ասենք պոպուլյարն եմ, այդ նույն, այդ սիրո աշխարհով ապրում եմ, որովհետև եթե մարդը սիրում է, երբեք իրան ոչինչ չի փոխելու, ոչ պոպուլյարնստը, ոչ անունը, որ հելում են փողոց, հիմա շատերը ինձ արդեն ճանաչում են, բայց կյանքում ինչքան ժամանակ ունեմ, բոլորին տրամադրում եմ, որովհետև համարում եմ դա սեր, դա կապված է սիրո հետ, իսկ ով ժամանակ չունի շփվելու կամ չի ուզում ժողովրդի մեջ լինի, ուրեմն իրանց մեջ սեր չկա, թող իմանան, մի քիչ զգուշ մնան անսեր մարդկանցից, լավ է։ Շատ լավն է։ Պարոն Ասատրյան, Հայաստանում ինչն եք սիրում, բացի ջրից, ծիրանից, խաղողից, մասի սարից, որտեղ միևնույն է մերը։ Արարատյան դաշտի խաղողը, երկար ապրի գինե խմողը, աստծո ձեռքը միշտ հայոցողին, երնեք
21 դար ստուդիայում ձեզ հետ շփողին։ Հայաստանի արևնուրիշ է, մեր սարերի ջուրնանուշ է, ով չի տեսնում քառավոտը, նա կիմանա ինչ է կարոտը։ Նոր ծնվեց։ Հայաստանի ինչն եմ սիրում, ամեն ինչը։ Ամեն ինչը։ Ամեն ինչը։ Պարոն Ասատրյան, եթե վերադառնանք մանկություն, ձեր մանկությունը, ձեր բակը, ձեր ընկերները։ Մի աղջիկ կար մեր բակում, սրտից դուրն էր միշտ թակում, գանան թիթեր էր կարծես, ինչու սիրեցի քեզ։ Եթե անդրադառնանք մանկությունը, լավ մանկություն եմ ունեցել։ Հիշում եմ տատիկիս, ես ծնվել եմ մարտ 3-րդ ամսի մարտի, ասեմ ծնունդս տարի։ Իհարկե ասեմ։ Մարտի 3-ին եմ ծնվել, 3-րդ ամսի 3-ին 53 թվին։ 03-03-53, այս տարի էլ դարձել եմ 53 տարեկան արդեն, ու հեսօր հենց 53 տարեկանում եմ, 03-03-53, կրկնակ եմ այսօր ապրում, որ նորից երգում եմ, ուզում եմ հիշեմ իմ կյանքի մասին, լավ մանկություն եմ ունեցել, ծնողներս միշտ պատմում են, ծնողներս եղել են Արևմտյան Հայաստանից, Մշեցի, Ալաշկերտցիներ են եղել, Վանեցի, Սասունցի, ամեն ինչ, են երգերի մարդիկ են, էլի, ապրեցին երկար տարիներ, իրկան Աստված կյանք պարգևեց, պատմում էին, երազներս միշտանում են մշոսար, ես շատ կուզեմ ջահել օրերս Յեդգար, նորից տեսնեի ծաղկած մշո դաշտերը, ծերանում են իմ կարոտած աչքերը, տարապանքի ճանապարհ ենք մենք անցել թափառել, բայց հայ, Սասունցի, Վանեցի, Մշեցի ենք մնացել, թռչող կռունգ մեր երգերին բարևտար, գուցե մի օր կամ հենց այսօր մենք կպարենք մշոպար։ Էդի հորս պատմություններն է, հետո ծնվել են, հետո ապրել են Արմավիրի շրջանում, եւ հետո պապաս հայրս տունա ունեցել Հովանես Թումանյանի թանգարանի, հենց հետո մեր սեփական տներն է, բարեկամներն են իմ ապրում հիմա, 37 թվին աքսորվել է, ինչպես շատ շատերը, մինչև դա ունեցել է 4 երեխա, հետո եկել 5 երեխա էլ ունեցել է, մի քիչ ծանր մանկություն եմ ունեցել, որտեղ ժամանակներն են, սովորել են գիշերօթիկ դպրոց մի քանի եղբայրներ, և գիշերօթիկ դպրոցը ինձ ծնողի պես ընդունել, կերտե դաստիարակել, լավ սովորել եմ, բանակում լավ ծառայել եմ, գնացել եմ անձամբ խնդրել եմ, ինձ տարել են արտասահման Գերմանիա, ծառայել եմ, սպորտի վարպետ եմ էլ 2 տարի, չեմպիոն եմ եղել, ես ըմբշտամարտիկ եմ, ուժեղ եմ, մենակ երկիշ եմ, լավ շինարար եմ, լավ տունտեղ եմ սարքել, ժողովրդից պարգևած այն շաբաշներով այն տարիների, ու այդ ամեն տվածները լավ տներ եմ սարքել Շմեզնում։ Ծար, այ բալաջան, հազարավոր ոչ չէ։ Ասում են տղամարդը պետք է ծառ տնկի, տուն կառուցի, չէ, զավակ ունենա, քյուֆտակցի։ Անում եք թփով տոլմա եփում եք միացյալ նահանգներում, տանը ձեր տիկինը։ Ոս տոլմա։ Հա, քյուֆտա։ Հիշացրեցիր, հենց հիմա կուզեմ ականջականչի նվարդիս, ուզում ասեմ, թանկ ես ինձ համար իմ անգին նվարդ, իմ բալիկներին և ծաղի Գևարդ, Տիգրան, Սետրա, Կարտաշ ու Զվարդ, ինձ ես պարգևել աննման նվարդ։ Այդ ասացիս մեջ տոլմեն, ամեն ինչը կա։ Չգիտեմ, եթե առիթ լինի, նվարդը կամ իմ ընտանիքը, կամ իմ հարազատները, եթե տեսնեն, թող իմանան, որ ես բոլորին ինչպես կամ ոտենց էլ մնալու եմ, ոտենց սիրում եմ բոլորին, կյանքից սավել իմ ընտանիքին սիրում եմ ես, իսկ առավել իմ ժողովրդին, երկու սեր չի, այդ ասո սերն է, որ կարաս հայրենիք սիրեր, ջուր, խմիշ, գվիսկի անգամ, այդ հենց այդ մի սերն է, ասո սերն է, որո մեջ բաղադրություններ են, որի մեջ կա այդ բոլորը, ընտանիքը, հարազատը, բարեկամը։ Սիրո մասին խոսալու ենք սոր մի քիչ, թե չէ, որ ջիգարով սկսենք ասել։ Ջիգարով ասենք, ում ենք սիրել առաջին անգամ և ինչպես, առաջին զգացմունքը, ասենք։ Ես ծնվել եմ արդեն սիրահարված։ Սիրահարված բոլոր կանանց։ Չէ, ի՞նչ կանանց, այ բալաջան, կանանց հետ ի՞նչ գործ ունեմ, կանայք ամեն մեկ իր աշխարհն ունի։ Ես ծնվել եմ սիրել եմ ծնողներիս, աղբերներիս, քուրերիս, դասատուներիս եմ շատ սիրել, առաջ երբ ես իմ դասատուի վրա եմ դասատույս եմ գրել, բայց ոնց որ իմ մորը գրեմ, ես տենց, իսկ ուրիշ սեր չեմ ունեցել,
սիրել եմ կնոջս, սիրում եմ ամենքը իրա տեղ էլի, այդ սերերը մի սեր է, կնոջ սերը, տղայի, աղջկա, թոռի, այդ սերն է, թե չէ ուրիշ ոչ մեկի չեմ սիրել, ոնց կարա սիրես, արդեն սերն ունես, սերը ու բան չի, սերը որ կա ինչ բան է, ոչ մածուն է, ոչ թան է, յարի մեկ հատ համբյուրը միլիոն տարվա նշան է, լավ էր, մածուն թան սենց զովացնել շոքին։ Հաջան, այս մեծ սերը, որը ժողովուրդը տածում է ձեր նկատմամբ, ինչ է տալիս ձեզ այս սերը։ Դե սերը շարունակելի է, այդ սերը տալիս է, որ այդ երգի տակ, եթե ուրախանում են, նորից ծնվում է սերը, այն սերը, որ մարդիկ առաջ անգամ են այդ տան մեջ հանդիպում, կամ ջահելներ իրար առաջ անգամ տեսնում են, ժամադրվում են, ու նորից ծնվում է իրանց մեծ սեր, այդ անումը սիրո մասին է, ու այդ սերը շարունակվում է։ Երկ եթե ամեն տան մեջ կա, ես դրա համար շատ ուրախ եմ ու անգամ ուզում եմ ամեն հայի տուն լինի արամի երկը, քանի որ երկը, իմ երկը հույսն է, իմ երկը հավատն է, որ երկը ծնողի մասին, աղջկա, թոռնիկի, ծնունդի, ամեն ինչի մասին, դասերագություն է կարելի ասել այդ արամի երկը, եթե ամեն հայի տան մեջ լինի, երեխան լսի, ունակ շատ տարիներ առաջ, երբ որ առաջ անգամ Միացյալ Նահանգներ գնացի, հարցազրույց ինձ հրավիրին, հազարավոր զանգեր եկան, շատ ծնողներ շնորհակալություն են հայտնում, ասելով, որ հայ եմ ես, հայ ես դու, երկը, երբ որ երեխես լսեց, այդ օրվանից մեր տան մեջ սկսեցին հայերեն խոսալ անգամ, սփյուռքահայեր, սփյուռքում սփյուռքահայեր կան, աշխարհի մեջ մի աշխարհ էլ կա, ով եղել է կասի ճիշտ է դա, ով չի եղել մեր Սուրբ Էջմիածնում, նա կորցրել է շան մեծ բան կյանքում, ինչի մար եմ երգե, որ մարդիկ գան, ծախսեն են հարստությունը, գան հայրենիք, հայրենիքը շենացնեն, երեխեքը սիրեն, մնան, սովորեն, դրա համար եմ գնացել, ոչ եմ գնացել ֆրֆրալու բալաճան, գնացել եմ ռեկլաման եմ մեր ազգի գան, ասես տես գնալով, բայց բախտ ինձ տարավ Ամերիկա, կարոտ, կարոտ, կարոտն է տանջում, հայացողն ու ջուրն է ինձ ետ կանչում, չգա քեզ պես շքնախ մի աշխարհ, թռչող կրունկ ինձ Երևան տար, չգա քեզ պես շքնախ մի աշխարհ, թռչող կրունկ ինձ Հայաստան տար, սա կանխամտածված արամի երգերն են, որ գնացել են ոչ թե միայն աշխատելու, այլ ռեկլամ անեմ հայրենիքի մասին, կարոտով ճիգյարներս ես դաղ եմ կան, խուրդ են, ծախս են, շենացն են մեր երգիրը, այս գաղտնիքն էլ սոր բացիր, ու այս գաղտնիքն էլ է սիրո գաղտնիքներիմ, առաջին մարդը, որ բացեց, Արամ Պապի գաղտնիքը, էտա… Պարոն Ասատրյան… Ինձ Արամ ասել, այ բալա ջան, աս Արամն ես չիքյարով… Արամ ջան… Ջանա… Ինչպես եք պայքարում կարոտի դեմ, այն կարոտի, որ հաստատ ունեք… Կարոտի դեմ պայքար չկա… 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 Կարոտը… Կարոտ, կարոտ, կարոտն է տանջում, հայոց հողն ու ջուրն է ինձ ետ կանչում, ապրում եմ այսպես ժպտում ու թաղցում, կյանքիս օրերն են լավ ու վատ անցնում, հոգիս տանջվում է, բայց ինչ անեմ, իմ Հայաստանի ցավը ես տանեմ, այդ երգերը երգել եմ, դա կարոտի երգերն են, ուսոր կան մարդիկ կարոտով ապրում են, կան մարդիկ հնարավորություն չունեն կարոտը հարատելու, բայց Աստված տա ունենան հաջողություն, այսօր մենք աշխարհով սփռված ճակատագրի բերեմով, այսօր մայր կա սփյուռքում, երեխանց դե, երեխա կա սփյուռքում, մայրս դե, այդ կարոտին, այդ կարոտով, եթե ուզում են այդ կարոտից չտարապեն, թող իրանց մեջ ավելացնեն սերը, եւ ամեն ինչ կնորմալանա, ամեն ինչ կկարգավորվի, նորից սրան այս կարոտին միայն սերը պետք է փրկի, ուզում եմ ինչքան խարիպ կան Աստված տա, բոլորը հասնեն իրար, դրա համար բոլորի… Արամն եմ երգիչ, իմ ազգից առան, սիրող երգերս թող ձեզ հետ մնան, փակ դռները բանան, երգում եմ, որ փակ դռներն էլ բացվեն, որ կարոտով, կարոտը ոչ ոք չզգա, շատ ծանր բան է, ես կարոտի համար մի անգամ էլ եմ ապրում, որ այդ կարոտը սփարատվի, կարոտել եմ ես իմ յարին, ասեք ոնց անեմ, դու հեռու ես իմ ինուչը, քո ցավը տանեմ, սա կարոտի երգեր ունեմ, երգում եմ, բայց էլի չեմ կարա փարատի ոչ մեկի, կարոտի մար ինչ ապետ սեր, սիրեք, ումը կարոտում եք շատ սիրեք, ամեն ինչ կկայունանա,
Դուքի շեղվեցի, չէ՞։ Չէ, չէ, ճիշտ ասացիք եւ հետաքրքիր է սերը չի, որ մեզ օգնում է կյանքի ամենադժվարին պահերին հաղթահարել, կանգուն մնալ, շարունակել մեր սիրելի աշխատանքը։ Այսօրվա կյանքը, այսօրվա աշխատանքը, այսօրվա հերոսությունը, որ մի շնորհիվ մեր հերոսների, որ այսօր ապրում ենք, այսօր տեսնելով երեք մի նոր երգ երգեցի տան մեջ, ասում էի, փոխվել է շատ, գեղեցկացել Երևան, թող քո գրկում միշտ մեծանա իմ տղան, բայց պիտի երգեմ, փոխվել է շատ, գեղեցկացել Երևան, թող քո գրկում միշտ մեծանա երեխան, տղա, աղջիկ, տարբերություն չկա, ու մեզ համար չկա, չկա քեզ նման։ Այս երգերը, եթե երգեմ, ես սաղ էլի սիրո մասինա, երեխեքի մասինա, Երևանս, որ որտենում եմ շատ գեղեցիկ, լավ, արդեն մեր քաղաքները լավ, սուր շատ շինարարական մեծ աշխատանքներ այդում, որը ողջունում եմ, ուրախացած եմ, աշխարհի չափ ուրախ եմ, արդեն ամեն ինչ լավանում է, սուր սիրտը լավ է Երևանը, ուրեմն ձերքերը, ոտքերն էլ, բոլորն էլ կլավանա, հետա միակ լավն է մեր համար, մենք լավ ժողովուրդ ենք և կյանքի ամենալավ օրերն ենք սուր մենք ապրում, էդ էլ եմ ուզում ասեմ, էլ համարձակվեմ ասելու, որ լավ օրերը իրոք մեր առաջա, շնորհիվ էլի մեր հերոսներ, ուզում եմ անպայման հիշեմ մեր անցած ընկերների, որ ովքեր չկան, իրանց հավերժ են, իրանց հերոս հիշատակը միշտ վառ պահելով երգում ենք, շատ ունեմ խոսք ասելու։ Ինչ կուզեք ասել մեր հերոստադիտողներին, հայերին, որոնց շատ սիրում եք։ Ես կասեմ, հայեր, իրար միացեք, անտարբեր միացեք, չմոռանաք մեր անցյալը, սերով եղեք, ամրացեք, ամեն ինչ կարամ ասեմ, 24 ժամ կարամ երգեմ, ափսոս չան ժամանակ։ Ես ուզում եմ մի բառ քո մասին ասեմ, քո անունը առաջ անգամ եմ լսում, Հակինթ, ինձ զարմանալու չի, բայց առաջ անգամ եմ լսում, ու իմացա ինչ որ անգին քարի մասին, ուզում եմ մի խոսք ասեմ, նվիրված քեզ, եթե ամեն քար արդիկ տուֆ լիներ, քարերի գին աշխարում նույնը կլիներ, եթե ամեն ջրհորում կենաց կամ վիսկի լիներ, կենաց խմել էլ իմաց չուներ, ես Սաղմիկոմ անունըդ բոլորից բարձրա, կենացդ, աղջիկ ջան։ Աշխարհի քաղաքները շրջել եմ շատ, թանկ ես ինձ համար Երևան միակ, աշխարհի երկրները շրջել եմ շատ, թանկ ես ինձ համար Հայաստան միակ, մատաղ ես քո սուրբողին, քո կենացը խմողին, քո բացվող առավոտվա արևի շողին, կապույտ, կապույտ, կապույտ իմ Սևան, սուրբ էջ միածին չքնախ Երևան, մանկությունը զեզ հետ է անցել։